Ո՞ւմ հետ եք կոալիցիա կազմելու, եթե հաղթել եք, 35% ունեք ընդամենը։ Ժողովուրդ ջան, ես արձանագրում եմ այն, ինչ բոլորով արձանագրել եք, ամենաշատ ձայները ԿՊ-ն ա տարել, մնացածը Եթե մի բան մուխ լյոш չարվի, ոչ մի ընտրություններում քաղաքապետ չի ընտրվում, ընտրություններում ընտրվում է ավագանի, ավագանիները կհավաքվեն, մանդատներ կստանան, կգնան, համայնքապետի ընտրություն կանեն։ Իսկ եթե ընդդիմադիր քաղաքապետ ունենա, կարող է հաջորդել քրեական գործեր հարուցեն ու դառնալ։ Մենք Հայաստանում բազմաթիվ ընդդիմադիր համայնքապետեր ունենք, աշխատում են։ Բայց բազմաթիվներն էլ Բայց ներողություն եմ ձեզ խնդրում, մանրամասները մնացածը շտաբը կաս։ Ոնց է գնահատում դա։ Պարտություն է։ Որտեղ մեր քաղաքացիները ինչպես ընտրում են, այդ ընտրությունը մենք հարգում ենք։ Գնալու եք Մեր քաղաքացիները ում ընտրել են, այդ ընտրությունը հարգվում է, որտեվ ազատ թափանցիկ պատիվ կերպով ընդունում եք ձեր պարտությունը։ Բայց մի տեսակ խնդիր է, չկա բան։ Ինչի պետք է ուրախ լինել։ Դե որտեղ մեծամասնություն չէ, ոնց կարող եք ուրախ լինել։ Միշտ տենց եք ասում, չէ՞, ժողովրդավարությունը հաղթեց, պարոն Սարոյան։ Մոտներս տեղ կա, մեջներդ Երևան եկող կա։ Չէ, չէ։ Դե թողեք մենք գնանք։ Արդեն վերջ ավարտվեց ձեր աջակցությունը։ Նշեք ժողովրդավարության հաղթանակը գնում է։ Լավ, Ժորժ ջան, թողեք գնամ։ Գնում եք Երևան, վերջ ավարտվեց, այսինքն ձեզ համար արդյունքները եւ ընդհանուր զարգացումները պարզ են, պարզ են։ Արդյունքները պարզ են, զարգացումները չէ։ Այսինքն դուք ինչ եք ակնկալում, որ հնարավոր կոալիցիաներ կարող է լինել։ Ժորժ ջան, թողեք իմ ավտոն գտնեմ, գնամ։ Ոչ, չէ։ Բան չունեն, ծնգիկից չունի, որ սխում եք ձենահանում։ Չէ, իմ ավելի շուտ իմ մեքենայով չէ։ Բա ում մեքենայով է։ Ընկերոջը։ Ամեն դեպքում սա դեմոկրատիայի հաղթանակ է, միայն սա ասեմ։ Այո։ Հա։ Բա շնորհավոր եք, եկեք ծափահարենք։ Ասացի մենք ընտրության արդյունքները մեզ համար հարգելի ընդունելի են, էլ ինչ ասեմ։ Բայց տխուր եք մի տեսակ։ Ժողովրդավարության հաղթանակի համար տխուր եք։ 35։ Ախր բա ԿՊ-ն էլ նախկին հմայքը չունի փաստորեն։ Բա դուք սարի պես մարդ եք, կուսակցություն եք 80% եք խփում։ Էս ո՞նց է Վարկանիշի անկում չկա, այսինքն եթե մեծամասնություն չեք, դուք փաստորեն վարկանիշի անկում ունեք, էլի։ Այդպես է։ Էլի զանազան մեթոդներ եք դիմելու, որ իշխանազավթում։ Ինչպես օրինակ Վանաձորում։ Քայլում են, գոնե խոսեք, բան։ Հիմա ձեր սարիկը ոնց է սարի պես կանգնելու Գյումրու թիկունքին։ Պարոն Սարգսյան, այս 35%։ Մենք դրա համար ենք անհանգստանում։ Մենք հարազատ է դարձել։ Բոլորիս հարազատ է, Գյումրին բոլորիս համար կարևոր է։ Բայց կարծես թե այդքան էլ լավ չեն ընդունում իշխանությանը, որովհետև եթե լավ ընդունեին, միասին իշխանություն կտային։ Ստեսություն բոլորը։ Այդքան վարչական լծակ եք կիրառում։ Բոլորից ստեսություն։ Ընտրատեղամասերը Վարչական լծակ որ կիրառվել, որևէ բան կիրառվել, այդպես չէր լինի։ Կիրառենք կհաղթեն, էլի, դա բարի ճանապարհ։ Գնում ենք։